kako se te grane, meni jake gatniče u različnih čavanja za naštanije, himarni čavanja, a se i mi se pogodili čavanja u drugim razlih razlih. Počne jedna od samote, ali kakav patnicama, jedna ona štara je matnica patnicama, gdje sama me sam naš, pa o kada imamo četvrtire, imamo talijere biti. Bajč hapsas, da te vjadu. Ja sam, pa kakav je namad sa, već ima što, Riga Čatocina, gdje pa taj kanoče. Čeva je te hodna to, već je kvaza karun, ili dof, pa sam baka narmatne hlico vas, tavan na vruš, pizza, aškata sedice, medicast, ali tako su meni je, mi pošto, mi nikdo to vibram na cene, mi božo. Do tega je ište si čekal, su hotele tako pa sme pašu cudeli, a nađo po cudeli koristeli pa čapere, je vište stavili, a da si nam ne treba. Kareli, a to gleda da mi raz magli na vrte, ište, što je kao si. Gidem vr kak arcik, vr... Naev hančecnum en... Naman karcik, vr... Ավելի շատ մեր այն հաղթանակն է օրինաչափությունից դուրս քան սա, դա եք ուզում այն։ Գիտեք, պատմությունը անհատները չափազանց մեծ նշանակություն ունեն պատմությունը կերտելու այդ գործում, չափազանց մեծ։ 92-4 թվականներին մենք, պարզ պետք է ասեմ, գրեթե շանս չենք ունեցել մի քանի անհատի շնորհիվ ըստեղության իրավիճակ փոխվեց եւ մենք հաղթանակ ունեցանք։ Ծայրահեղ ծանր վիճակում ենք այն ժամանակ։ Հիմա պատերազմները պետք է նման, պատերազմները սովորաբար նման անձերին բան են բերում, գիտես, առաջ են քաշում։ Հիմա եւս անձի պատճառով մենք հայտնվեցինք հակառակ վիճակում։ Անձի պատճառով այդ մարդու տեղը մեկ ուրիշ մարդ նստած լիներ, որ ուղղակի գոնե հասկանում է, թե ինչ է բանակը, ինչ է պատերազմը, ինչ է մոբիլիզացիա, գոնե հասկանում է։ Հանում, երբ որ դու հայտարարում ես, որ ձեր տների ձրաբաճկոներով, ինչ-որ կասկաներով, բանով հավաքվեք եք, դու ոնց որ հակառակորդին ասես, «Էստի ամեցեք», ասես, «Վիճակը, մեր վիճակը վատ չէ, սենց մի քիչ էլ ճնշումը մի քիչ էլ մեծացնես, դու հաջողության անպայման հասնելու ես»։ Պատերազմը միշտ կրկնեմ, ցավոք այս պատերազմը առաջ չբերեց այն մարդկանց, ովքեր կարող են իրենց վրա այդ բեռը վերցնել եւ հաղթանակի մեզ տանել։ Բայց այս իշխանություն ամեն ինչ արեց, որ այդպիսի մարդիկ նույնիսկ չէր եղում, այդ ռազմական դրություն հայտարարեցին, բոլորին ճնշեցին, ամբողջը սենց վերահսկողության տակ վերցրեցին, իբրև իրենք ինչ-որ հասկանում են, թե ինչ են անում։ Ես ենթադրում եմ, որ հասկանում են, թե ինչ են անում։ Իրենց խնդիրը ամեն ինչ հանձնելն էր։ Եվ հազնեցին։ Նույնիսկ այն, ինչ որ հիմա մնացել է, եթե Ռուսաստանի նախագահի հետևողականությունը չլիներ եւ իր այսպես անznապես այդ բերի տակ մտնելը չլիներ, ես էլ չէր մնա։ Ես էլ սա է փաստը, դրա համար սուբյեկտիվ է, ինչ որ դուք ասում եք սուբյեկտիվ հարց է։ Իմ մոտեցումը սա է, որ այո, մեզ այդ անձը բերեց այս վիճակին, հասցրեց։ Եվ նաև այդ պատճառով այդ անձին պետք է ուղղակի վռնդել այդ պաշտոնից, հեռու պահել և պատասխանատվության